Արցախը Հայաստան է եւ վերջ։ Ինչով է մեր եղել։ Ինչով մեկ բացատրեք ինչով այնտեղ դպրոց են կառուցել, մանկապարտեզ են կառուցել, գործարան են կառուցել, ապրել են այնտեղ, բնակավայր ինչով է մեր եղել։ Մերը չի եղել։ Ինչու եւ ինչպես է փոխվել Նիկոլ Փաշինյանի վերաբերմունքն Արցախի նկատմամբ, կամ փոխվել է, թե միշտ էլ նույնն է եղել։ Ըստ Հայաստանի նախկին վարչապետ, Ազգային ժողովի նախկին падգամավոր Խոսրով Հարությունյանի, չի փոխվել Փաշինյանի վերաբերմունքը, փոխվել է միայն խոսույթը։ Երբ ինքը հայտարարեց, որ Արցախը Հայաստանը է վերջ, ես այդ պահ իմ շրջապատում նստած ասեցի սկսվեց պատերազմը։ Սա ոչ այլ ինչ էր, եթե ոչ պատերազմ հրահրելու ակնհայտ անթաքույց նախաձեռնություն։ Որ Փաշինյանը գալիս է Արցախը հանձնելու, Հարությունյանն առաջին անգամ ասել է դեռ 2018 թվականին, երբ падգամավոր էր։ Նման ահազանգ հնչեցրել էր նաև Աղվան Վարդանյանը։ Ես վտանգի կանխազգացում ունեմ։ Այս պայմաններում չեմ կարող վստահ լինել, որ այս ամենը շատ ավելի մեծ խաղի, բարդ ու բազմաշերտ սցենարների համակցություն չէ, ինձ առայժմ անհայտ ծալքերով, շահերով ու հետևանքներով։ Վստահ եղեք, ես առանց հիմքի ոչինչ չեմ ասում։ Եվ եթե այդ ծալքերն ինձ համար պարզ չեն, չեմ էլ կարող բացառել, որ դրանք անդառնալի ողբերգական հետևանքներ չեն ունենալու իմ ժողովրդի, հրապարակի հրաշալի երիտասարդության, Արցախի, իմ պետականության համար։ Վտանգի մասին ահազանգեր հնչել են այդ օրերին, հնչել են նաև անցնող 8 տարիների ընթացքում։ Ընդդիմությունը վստահ է, սա գեոպոլիտիկ խաղ է, Փաշինյանն էլ գործիք Արցախը հանձնելու համար։ Այդ խոսույթը վերջերս չի փոխվել։ Նիկոլ Փաշինյանի խոսույթը եւ Նիկոլ Փաշինյանի գործողությունները փոխվեցին Պրահայում 22 թվականին, երբ որ նույն մարդը, ով Արցախի վերածնունդի, Ստեփանակերտի վերածնունդի հրապարակում բղավում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, այնտեղ ըստ էության ստորագրեց մի թղթի տակ, վավերացնելով, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, եւ իր արևմտյան պատրոնները անգամ հայտարարեցին, որ Փաշինյանը Հայաստանի առաջի ղեկավարն է, ով պաշտոնապես Արցախը ճանաչեց Ադրբեջան։ Քաղաքական գործիչներն ասում են, ի սկզբանե լավ է պլանավորել հայկական երկրորդ հանրապետության հանձնումն ու այն նախորդ իշխանությունների վրա բարդելը։ Սակայն հիմա հասկանում է, ոչ ոք չի հավատում, թե Արցախի կորուստի համար մեղավոր են ռուսները կամ նախորդ իշխանությունները, ու փորձում է արդարանալ, թե Արցախը երբ է մերը եղել։ Ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը Արցախի կորուստը փորձում է հերթական խոսույթով իր վրայից հեռացնել, որովհետև արդեն երրորդ տարին է Արցախի կորուստը, բայց հասարակության համար ակնհայտ է, որ Արցախի կորուստի միակ մեղավորն ու պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է, հետևաբար նախկիններն էին մեղավոր, ռուսներն էին մեղավոր, Արցախի իշխանություններն էին մեղավոր, հեսա որ այդ ոչ մի հնարք չի աշխատում, հիմա էլ սարքել է այնպես, որ Արցախը երբեք էլ մերը չի եղել։ Արցախի հայկական լինելու մասին ապացույցներն ու խոսույթներն անիմաստ են համարում փորձագետները։ Այն անառարկելի փաստ են համարում ու նշում, հայկական պետությունը չկորցնելու աղետաբեր ընթացքը կանխելու համար անհրաժեշտ է մասնակցել ընտրությանն ու հեռացնել Փաշինյանին երկրի ղեկավարի աթոռից։ Սադամ Ակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։